Ինչ պահանջ են ներկայացնում։ Ջղայնացեք խնդրում եմ, ցավոտ մացեը 5 րոպե։ Խաղ երեխեքի համար, որ մի օր մի հատ երեխա ստահասնելու շման։ 2 րոպե, ես խնդրում եմ, առանց ներվենենալ, դեք դրել իմ հերնեմ կյանքի։ Մացեը, որ դե քիշի փոքր կապետարանը, որ երեխեքը Արի։ Բարև ձեզ, մենք ուղիղ եթերում ենք, ասեք ինչի համար է այս ամենը իրականացվում պահանջը։ Վերածնունդ թաղամասի բնակիչներն ենք, դեռևս 2.5 տարի առաջ քաղաքապետարանը խոստացել էր, որ այստեղ կտեղադրվի լուսացույց, անցում, որովհետև 4000 բնակչի թողել են կղզյակի մեջ եւ մեր երեխաները, անձամբ իմ երեխաները ամեն օր սխալ ճանապարհով անցնելով գնում են ֆիզմատ ու հետ են գալիս։ Իդեպ իջնելով Լենինգրադյանի վրա 15 րոպե քայլելով վատ ճանապարհներով, որպեսզի տուն հասնեն։ Քաղաքապետի հետ հանդիպում եղել է, ոնց ասեցի, 2.5 տարի առաջ եւ ասել է անձամբ խոստանում է մինչեւ սեպտեմբերի 1-ը այդ հարցը լուծված կլինի։ Սկզբում կկառուցենք զեբրա, հետո արդեն 6 ամսվա ընթացքում միգուցե ճիշտ չեմ հիշում ժամկետները, բայց մինչեւ սեպտեմբերի 1-ը պիտի լուսացույցը տեղադրված լիներ, զեբրան դրված լիներ։ Դրանից անցել է 2 սեպտեմբերի 1, շուտով 3-րդն է գալիս։ Դրանից հետո Այո, դրանից հետո թաղապետարան ենք գնացել համատիրության անդամների հետ, դիմում ենք գրել, ասել են դիմում գրեք, որպեսզի շատ արագ այդ հարցին լուծում տանք, ու ոչ մեկի պետք չի, որ 4000 բնակիչ ամեն օր իր կյանքը վտանգելով այս ճանապարհը անցնում է։ Ընդհանուր առմամբ այդքան է։ Հիմա ստիպված այս քայլին ենք դիմել, երեխաներին տվել ենք կավիճներ, զեբրա գծեն, որ միգուցե ինչ-որ մեկին հետաքրքրի այս ամենը։ Այսինքն պահանջը այն է, որ կանգառ կառուցվի, նաև զեբրա լինի։ Այո, բարեկիրթ երկրներում, նորմալ երկրներում նույնիսկ մետրոյի կայարան են կառուցում նոր թաղամասի համար։ Իսկ մեր ուզածը ընդհանրապես մի կանգառն է, մի զեբրան է, որ մենք ապահով, մեր երեխաները ապահով գնան դպրոց ու վերադառնան տուն։ Անցնել ոչ այս փողոցը, ոչ Մոնտեմերքոնյան փողոցը, ոչ Լենինգրադյան փողոցը են կարողանում հասնել։ Ինքը դարձել է կղզյակ ու անընդհատ sense մենք համատիրության ներկայացուցիչներով դիմում ենք քաղաքապետարանից պատասխանը գալիս, որ նպատակահարմար չի եւ այլն եւ այլն։ Այս ձևական բերեցին կանգառը կառուցեցին, մի տրանսպորտ ժամի առումով ժամանակի գնում է գալիս է, ուրիշ ոչ մի տրանսպորտ չի աշխատում այստեղ։ Ուզում եմ ճշտում անել, որ կանգառը միայն մի ուղղության վրա է կառուցված, այսինքն այս կանգառը մեր հարցը չի լուծում, որտեղ sense տենենց այս կանգառը մեր մայթին է։ Այսինքն խնդիրը դիմացի մայթի կանգառն է եւ զեբրան է։ Եվ քաղաքապետարանը, որ ինչ որ ասում է նպատակահարմար չի գտնում եւ այլն, բայց քաղաքապետը անձամբ ասել է, անձամբ խոստանում է մինչեւ սեպտեմբերի 1 հարցը լուծված կլինի։ Եվ նորից ուզում եմ ֆիքսել։ Դրանից անցել է Այո, մոտ 30 բնակիչներով 2.5 տարի առաջ եւ այդ հանդիպումից երբ ինքը խոստացել էր մինչեւ սեպտեմբերի 1, արդեն անցել է 2.5 տարի։ Չգիտեմ ինքը որ սեպտեմբերի 1-ն է նկատի ունեցել, միգուցե 10 տարի հետոյվա համար է խոստումը տվել, բայց մենք հասկացել ենք, որ մոտակա սեպտեմբերի 1, որից արդեն 3-րդն է գալիս։ Դուք հիշատակեցիք հանդիպումը Տիգրան Ավինյանի հետ, ով ընտրություններին մասնակցում էր մի կարգախոսով, ասեք կանենք։ Ոչ միայն ասված է, այլ նաև խոստացված է, որ ժամկետներով պիտի արվի, բայց ասում եմ 2.5 տարի անցել է դրանից եւ մոտ կես տարի անցել է, նույն կես տարից մի քիչ անցել է թաղապետարանի հետ հանդիպումից, երբ ասել են դիմումը գրեք, որ շատ արագ ընթացք տանք։ Սա, եթե տեսնում եք, մեր երեխաները հիմա կես ժամում կարող են գծել, սա մեծ խնդիր չի։ Այստեղ ունենք տարածք, որտեղ հնարավոր է խորացնել մայթը ու կանգառը տեղադրել, այսինքն տարածքի խնդիր չունենք, ոչ մի խնդիր չունենք այստեղ, որը խանգարում ու խոչընդոտում է որևէ կարգի երթևեկությանը կամ քաղաքի անցուդարձին։ Հարգելի հետևորդներ, ես հիշեցնեմ, որ Վերածնունդ թաղամասի
Երեխեք են կամոց Հարգելի հետևորդներ, ես հիշեցնեմ, որ այս պահին Վերածնունդ թաղամասի բնակիչները իրականացնում են բողոքի ակցիա, պահանջելով, որպեսզի տարածքի դիմաց եւս կառուցվի կանգառ, ինչպես նաև իրականացվի գծանշում եւ տեղադրվի լուսացույց, ինչը կարող է եւ կապահովի անվտանգ տեղաշարժը դեպի թաղամաս, հայտարարում են, որ 2.5 տարի առաջ հանդիպում են ունեցել Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանի հետ, ով խոստացել է խնդիրը լուծել, սակայն 2.5 տարի անց դեռևս խնդիրը առկա է։ Ի նշան բողոքի նաև երեխաները այս պահին կավիճով գծանշում են իրականացնում, ցույց տալու համար, որ այս խնդիրը առկա է։ Հիմա ես ինքան իմ փողը տալու ես իմ կորտրած փողը դու տալու ես քո կորտրածը դու սրանով ինչ ես կորցրել լսի չես գոռում լսի ինչ ես կորցրել ոնց է ըստեղ կանգառ չկա անունդ ոնց է անունդ ոնց է կանգառը ենա բայց դու դե ձոր ես էթում սարքեն կդնեն ոնց է անունդ Շահեն ջան լսի ասի դու ինչ գործ ունես, ինչ չունես, այդ քո խնդիրն է։ Ստեղ կոնկրետ մեր երեխեքի անվտանգության հասկացանք անվտանգությունն է, բայց ոչ թե իմ հաշվին խոսեցի ես քեզ լսեցի, ճիշտ է։ Լսի, դու խոսեցիր ես։ Դու ես իմ հաշվին դու խոսեցիր ես լսեցի, ճիշտ է։ Հա, դու ես իմ հաշվին պատասխանի։ Հիմա լսի, ցանկացած մարդու երեխա առողջությունը ցանկացած դիմացինի գործից է կյանքից էլ առավել է։ Հիմա դու կարաս ֆրաս նրա համար որ խանգարում դու ես խանգարում դու ես ինձ խանգարում չի բացվելու դու ես ինձ այսօր խանգարում ախպեր դու ես ամբողջ թաղին ես այս ամբողջ թաղին ես չեմ խանգարում ինչ ամփեն բա տնտեսով անեմ լսի ցավատան ազգական ախպերը հասկացանք դու քո ակցիան ես անում ես իմ գործ ունեմ 10 րոպե փագիր ախպեր ֆրա գնա ուրիշ տեղ գործ տարա ախպեր 10 րոպե փագիր լավ ֆրա գնա ուրիշ տեղով արա գործ Չես էթում կայիշ կան բդի Գորրետ հարապես որ այսքան մարդը գորրետ հաճելի Իհարկե բալի հիմա իմ գործը կայնելա ձեր պատճառով Հանգիստ եմ ես խոսում Հիմա լսի հոպա ջան Երբ որ մենք ենք փողոցը անցնելու մեր գործը կանգնում է ոչ մեկ մեզ չի գալիս ասում այդ ոնց եղավ որ դուք չեք կարող փողոց անցնել Դե փողոց անցնելու բան չունես Որտեղով ենք մենք անցնելու հատկացես ըստ թաղամասը որտեղից Ապեր էսի կանգառը որը հենա վերաբերում անդե դիմացը կանգառ չունես դու հիմա ինչ կա Ասենք գնում եմ համալիրի կանգառ ոնց եմ անցնելու գնում Անդեյով անցում կա անցի գնա Այն կես ժամ կես ժամ դե հիմա կես ժամ դու սպասի ոնց ես կես ժամ գնաց քո գործին հանգիստ կայնի կամ ֆռում գնում ես կամ կայնում ես ճամփին չի բացվում ասեք ամեն ինչ որ մի բանի համար լսի որ կառավարական կորտեժը անցնում կես ժամ կայնում ես ոնց ես հանգիստ կայնում ես հիմա կես ժամ կայնած եմ ախպեր կարող է մի ժամ էլ կորտեժը կանցնում բոլորս էլ պատասխանատու եք իմի գալիս եք ես ավտոյի բետոնի փողը սաղդ փակվեք Ապե 10 րոպե բետոնի փողը ոչ մի բան չեմ ոգեր 10 րոպե ուրիշ տեղից ոգեր 10 թազակ ձև ես որ թազակ ես որոշեցի քո բետոնի փողը փակվի ձերքերը տավակի 10 րոպե բետոնի 4 օր փակում են Դու հիմի կեցում ես Փաշինյանի ու մնացածի հետ սենց կռիվ Ոգեր դու փակել ես ճամփեն Չեմ փակել Ես քե բայ չես անում Ինչ ես անում ասա Ես հիմի սիրուն պետության Հեսա ուբեք տապեր հեսա նայ Գորանորից եմ ասում չգորացես թե որ այսքան մարդ գորացել եմ լավ չի լինի Շատ է լավ կլինի Մի գորացես Լսի եթե եկել ես Ապեր եթե պատա ոգեր որ եկել ես Արի չի համար Մարդու ծախսը որ մնաց իրա վզին պատասխան ես տալու Իրա բետոնը կես ժամից բան չի որ մնաց իրա վզին կարողա ծախսը դու ես տալու Այդ մարդու վզին որ երեխա անգնի ավտոյի
երեխեն ունի հայաթում անցնում է ծնողի հետ անցնում 10-15 րոպե համբերատար եղեք ես ժամաստ է կայնած եմ Շո մի 5-10 րոպե դե ուրեմն բազար մի արեք բազար չէ դիակը ճիշտ չկա դուք սխալ եք դուք մարդ եք սխալ մարդ Գնա որ մարդը իր կողը կայնի գնա Արա գնա Հիմա այս ակցիայով ինչ ակնկալիք ունեք լսելի կդառնա բնակիչների ձայնը Դե հուսով ենք որ լսելի կդառնա որովհետեւ բազմիցս քաղաքապետարան եւ այլ կառույցներին գրությունը ուղարկվել է Այս խնդրի մասին ոնց որ ասած բարձրաձայնվել է, բայց չգիտեմ, ասենք արհամարվել է, թե ոնց որ ուղակի որպես լուրջ չի այդ ամեն ինչին վերաբերմունք ցուցաբերվել։ Հիմա սրանով ուղակի բնակիչները ուզում են ասեն, որ արդեն ամեն ինչը հասել է այն կետին, որ մենք ստիպված փակում ենք փողոցը։ Եթե ասենք չկար բյուջե նախատեսված վերգետնյայի համար, մենք նույնիսկ ասում ենք բնակիչներով կարող ենք գումար հավաքել, մենք էլ մեր կողմից նախաձեռնություն լինի օգնենք, որպեսզի այստեղ այդ վերգետնյա անցումը կառուցվի։ Մենք հասկանում ենք, որ այստեղ կարող է այսպեսի զեբրա հնարավոր չի, լուսացույց հնարավոր չի, երթևեկությանը խանգարում ենք, բայց կարող ենք, չէ, ասենք թե վերգետնյա անցման համար ինչ-որ բյուջե հատկացնել։ Լավ, ասենք 27 թվականին լինելու է այդ վերգետնյա անցումի բյուջեն։ Մենք խնդրում ենք ուղակի, որպես երևանցիներ, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, մի խոչընդոտեք մեր անցու դարձը։ Ի վերջո իրենք պարտավոր են, սա քաղաքային իշխանության պարտավորություն, քանի որ կա թաղամաս Իդեպ խորհրդանշական, այսպես ասենք, անցում են նկարել այստեղ թաղամասում ապրող երեխաները, ովքեր անցնում են հենց այդ անցումով ցույց տալու համար, որ իրենց անվտանգ երթևեկությունը կազմակերպելու համար տարական ընդամենը մեկ անցում է պետք։ Երեխեք անցնում ենք Այստեղ իրավիճակը կտրուկ նաև լարվեց, որովհետև վարորդներից մի քանիսը իրենց դժգոհությունը արտահայտեցին, հայտնելով, որ ուշանում են գործերից, վիճաբանություն տեղի ունեցավ բնակիչների եւ ճանապարհը փորձելու անցնող քաղաքացիների, մասնավորապես վարորդների միջև Ժողովուրդ ջան, քերեկը թե բացելով եկեք, էլի ժողովուրդ։ Լավից է բացում եմ ոնց որ ճանապարհ։ Ապա բայց մենակ թող մեկը կարգավորի հիմա մի հատ իրար չխփեն, էլի եկեք ցնցնայինեք։ Դուս եկեք, ժողովուրդ ջան, շո, հանգիստ մենակ։ Արդ։ Խորհրդանշական ակցիան բնակիչները իրականացրեցին եւ հիմա արդեն ճանապարհի երթևեկելի հատվածը բացում են։ Ես հիշեցնեմ, որ Վերածնունդ թաղամասի բնակիչները հայտարարում են, որ հայտնվել են իրենց խոսքերով կղզյակի մեջ, չկա ճանապարհը սպասարկող որևիցե գծանշում եւ լուսացույց, ինչը կկարողանա ապահովել թաղամաս անվտանգ մուտքը եւ ելքը միայն տեղադրված այս կանգառը նախատեսված է որպեսզի քաղաքացիները այսպես ասենք իջնեն կենտրոն, սակայն վերադառնալուց արդեն դիմաց է կանգառ չկա եւ հասարակական տրանսպորտից օգտվել չեն կարողանա։ Ես հիշեցնեմ, որ շուրջ 2.5 տարի առաջ մի խումբ բնակիչների հետ հանդիպում էր կայացել նաեւ Երևանի քաղաքապետարանում Ավինյան Տիգրանը խոստացել էր խնդրին լուծում տալ, սակայն ինչպես տեսնում եք 2.5 տարի է անցել, սակայն քաղաքային իշխանությունը չի կատարել իր խոստումը։
Բնակիչները որոշակի ժամանակով փակեցին ավտոճանապարհը, սա նաև առաջացրեց երթևեկության մասնակիցներից մի քանիսի դժգոհությունը, իրավիճակը որոշակիորեն նաև լարվեց։ Բնակիչները բացատրեցին ստեղծված իրավիճակը, որ ճարահատյալ են դիմում այս ծայրահեղ քայլին, մասնավորապես ճանապարհը փակելուն, բայց այլ տարբերակ չունեն, որովհետև փորձում են այս կերպ իրենց խնդիրը բարձրացնել։ Ուզում եի ավելացնել, որ մենք բարբերաբար ենք անելու եւ այսքան շուտ չենք բացելու ճանապարհը։ Հաջորդ անգամ շատ ավելի երկար է լինելու եւ ուզում եմ ֆիքսենք, որ նույնիսկ ոստիկանությունը չմոտեցավ։ Այդ աստիճան թքած ունեն քաղաքի վրա եւ քաղաքում կատարվում։ Ինչքան ժամանակ եք տալիս քաղաքային իշխանությանը խնդիրը լուծելու համար այս անգամ։ Մի րոպե։ Ժողովուրդ, ինչքան ժամանակ ենք տալիս այս անգամ քաղաքային իշխանությանը խնդիրը լուծելու հարց են տալիս։ Համաձայնեք մյուս շաբաթ հավաքվենք ու ամբողջ օրը փակենք թող։ Չէ, ունեսի մեկը։ Մինչև հունիսի 1-ը ժամանակ։ Մոտավոր մի շաբաթ։ Մինչև հունիսի 1-ը հնչեց եւ մի շաբաթ հնչեց։ Քննարկենք, մենք չաթ ունենք, շատ ակտիվ ենք բոլորս։ Եթե տեսնում եք թաղամասը շատ բարեկարգ է, մենք մեր կողմից ինչ պետք է որպես բնակիչ անում ենք։ Կարծում եմ մինչև հունիսի 1-ը կորոշվի, բայց իհարկե չաթում քննարկումների արդյունքում վերջնական կորոշենք։ Հարգելի հետևորդներ, ես հիշեցնեմ, որ մենք լուսաբանում էինք Վերածնունդ թաղամասի բնակիչների բողոքը, նրանք այստեղ էին հավաքվել, պահանջելով, որպեսզի ճանապարհի դեպի Ծիծեռնակաբերդի խճուղի գնացող ավտոճանապարհը բերվի պատշաճ տեսքի, մասնավորապես կառուցվի կանգառ դիմացի հատվածում, գծանշումներով բաժանվի եւ լուսացույց տեղադրվի, ինչը հնարավորություն կտա իրենց թաղամաս վերադառնալիս ճանապարհը անցնել ավելի անվտանգ, որովհետև կանգառ չկա եւ բնակիչները ստիպված են լինում թաղամաս մուտք գործելու համար հասնել Լենինգրադյան փողոց, այնտեղից արդեն եւս քայլել, որը եւս անհարմար է եւ խիստ վտանգավոր։ Քաղաքային իշխանությանը մոտավորապես 1 ամիս ժամանակ են տալիս, ընդհանուր քննարկումներ կունենան եւ վերջնական որոշում կկայացնեն արդյոք 1 շաբաթից թե 1 ամսից են դարձյալ դուրս գալու փողոց, եթե խնդիրը չկարգավորվի,